Ուիգմոր կանանց և երեխաների հիվանդանոցը հունիսի 24-ից հերթական անգամ հյուրընկալել է Նյու Յորքի Բասետ բժշկական կենտրոնի կանանց առողջության բաժանմունքի ղեկավար ուրոգինեկոլոգ պրոֆեսոր Սամվել Բադալյանին։ Պրոֆեսորի հետ համագործակցությունը տարիներ առաջ է մեկնարկել, Հայաստանում զարգացնելով նոր ձևավորված ուրոգինեկոլոգիական մասնագիտությունը։ Պրոֆեսոր Բադալյանն արդեն 15 տարի է մշտապես այցելում է Հայաստան, կնոջ առողջությանն ուղղված բուժօգնության նոր որակ և հեռանկարներ զարգացնելու առաքելությամբ, փոխանցելով միջազգային առաջատար փորձն ու գիտելիքը հայ մասնագետներին։ Ըստ պրոֆեսորի, դա առավել արդյունավետ է մասնագիտական համայնքի շարունակական կրթության շնորհիվ։ Երկար տարիներ հետո ես զգացի, որ ամեն հիվանդանոց գնալով դժվար է ստեղծել այդպիսի համակարգ, որպեսզի բոլորը ստանան համապատասխան բուժում, եւ որոշեցինք պետք է կենտրոնանալ մի հիվանդանոցի վրա, որպեսզի ստեղծենք fellowship ծրագիր, որպեսզի բժիշկներին պատրաստենք, նրանք կարողանան վիրահատել։ 21 թվականին մենք ստեղծեցինք fellowship ծրագիրը, աշխարհի 7 երկրներից ուրոգինեկոլոգներ մենք հավաքեցինք, որոնք կենտրոնացան Հայաստանում, որպեսզի կազմակերպեն այս ծառայությունը, սովորեցնենք։ Ընտրեցինք մենք 5 ֆելոների Երևանից, որոնք այս վերջի 4 տարվա ընթացքում վերապատրաստվեցին եւ կարողանում են կատարել բոլոր վիրահատությունները, միջամտությունները, որոնք պետք են կոնքի հատակի հիվանդությունների համար։ Մասնագետը նշեց, ծրագիրը տևեց երկար, բայց ուրախությամբ փաստեց, որ ծրագրի 5 ֆելոները դարձան միջազգային մակարդակի ուրոգինեկոլոգներ, իսկ Ուիգմոր կանանց և երեխաների հիվանդանոցը տվեց իրենց հնարավորություն մատուցելու ժամանակակից մոտեցումներով և նորագույն սարքավորումներով հագեցած ուրոգինեկոլոգիական ծառայություններ, ներառյալ վիրահատական, հետվիրահատական և նեղ մասնագիտական խնամք։ Ժամանակակից տեխնոլոգիաների և մեթոդների տեղայնացումը նպաստում է Հայաստանում ոչ միայն կանանց առողջության և կյանքի որակի բարելավմանը, այլև համայնքի մասնագիտական ձևավորմանն, ամրապնդմանն ու աճին։ Մինչ պրոֆեսոր Բադալյանի այցը Հայաստան, մինչ 2021 թվական, տվյալ նեղ մասնագիտական կողմ բավականին թերի էր զարգացած։ Տվյալ նեղ մասնագիտացումը շատ նրբություններ ուներ, որոնց մենք բուհերում չէինք ծանոթացել եւ մեր պրակտիկ աշխատանքի ընթացքում չէինք տիրապետում։ Եւ միշտ, երբ մեր ֆելոներով քննարկում ենք, ասում ենք, երբեք չենք մտածի, որ նման ճակատագիր փոխող մասնագիտություն կարող է լինել, եւ սկսվեց համագործակցություն Best Healthcare-ի հետ, այսինքն այն բուժհաստատության հետ, որտեղ պրոֆեսոր Բադալյանը աշխատում է։ Վիգմորում ստեղծվեց մի նոր ուրոգինեկոլոգիական ծառայություն, որը հագեցած է այն ամեն ինչով, ինչը որ բնորոշ է աշխարհի նորմատիվներին։ Այսինքն մենք ունենք pessary care ծառայությունը, պեսսաներով խնամքի հնարավորություն, հա, այն ամենը, ինչ որ կնոջը անհրաժեշտ է եւ նրա համար, որպեսզի չվիրահատվի, ստանա կոնսերվատիվ բուժում անգամ լուրջ խնդիրների դեպքում, եւ այն ամենը, երբ որ արդեն անհրաժեշտ է կնոջը, որպեսզի գնա վիրահատական միջամտության։ Ուիգմորում գործող ուրոգինեկոլոգիական ծառայությունները եզակի են Հայաստանում։ Մասնագետները վստահեցնում են, իրենց թիմը ձգտում է ապահովել ոչ միայն որակյալ բուժում, այլև ձևավորել և կրթել մասնագիտական համայնքը, կիսվել մասնագիտական գիտելիքներով, ընդլայնել միջազգային համագործակցությունը և նպաստել Հայաստանում կանանց առողջության բարելավմանը։ Ուրոգինեկոլոգը դա կոնքի վիրաբույժ է, դա միայն գինեկոլոգ չի, միայն ուրոլոգ չի կամ միայն պրակտոլոգ չի։ Եվ սա էր, այս պահանջարկը բերեց կարիքը, որպեսզի ամբողջ աշխարհը գա դրան, որ պետք է նոր մասնագետներ կրթել, պետք է նոր fellowship պատրաստել, որովհետև պացիենտին, ով բուժվել էր գինեկոլոգի մոտ, շտկվել էին միայն գինեկոլոգիական ասպեկտները, ով բուժվել էր ուրոլոգի մոտ, շտկվել էին ուրոլոգիականը, եւ պացիենտը մի մաս խնդիրը բուժելով տուն էր գնացել դեռևս գանգատներով հանդերձ։ Ուստի եւ ուրոգինեկոլոգը տիրապետելով այս բոլոր 5 օրգանների առանձնահատկություններին, փոխհամագործակցություններին իրար հետ կարողանում է կոմպլեքս թե բուժել, թե վիրահատել եւ լիարժեք ապաքինված կնոջը ուղարկել տուն առանց մնացորդային գանգատների։ Ուիգմոր կանանց և երեխաների հիվանդանոցի զարգացման գծով փոխտնօրեն Տաթևիկ Քոլոյանն էլ ընդգծում է, միջազգային համագործակցություններն ու փորձի փոխանակումը Ուիգմորի զարգացման ռազմավարության առանցքային բաղադրիչներն են։ Կրթական ծրագրերն ու ֆելոշիփերը հնարավորություն են տալիս մասնագետներին ոչ միայն մշտապես թարմացնել իրենց գիտելիքները, այլև պրակտիկ փորձ ձեռք բերել միջազգային լավագույն կենտրոններից և գործող մասնագետներից։ Ուրախ ենք արդեն հերթական անգամ Հայաստանում հյուրընկալել իրեն մեր հաստատությունում, միասին համագործակցել, աշխատել, շարունակել իրենից սովորել եւ զարգացնել ոչ միայն նոր մասնագիտությունը, այլ ընդհանրապես այս նոր մշակույթը կնոջ առողջությանը հետևելու։ Պրոֆեսոր Բադալյանից ենք վերցրել եւ պարբերաբար նաեւ դարձել է արդեն մեր կարգախոսը, որ առողջ հասարակության հիմքում առողջ կինն է, եւ ուրախ ենք, որ ունենք այս հնարավորությունը միասին այդ ուղղությամբ բուժսպասարկումը մեր երկրում զարգացնելու։ Ուիգմոր կանանց և երեխաների հիվանդանոցը համագործակցում է աշխարհի լավագույն բժշկական կենտրոնների և առաջատար մասնագետների հետ, տեղայնացնելով միջազգային լավագույն փորձը։ Գայանե Գաբոյան, Հովհաննես Մկրտչյան, Արմենպրես։